богатство, и каже, аз ми жалби с пейте шал човек. Браво, молодец, Филипп, молодец, горди Мартес, аналакес. Русаба запаясь не румем, Дима Морель. А? Ден гидес, ор асмен аствац шут артнацови на талис, мекел шут амуснацови. В общем, еркорортум ярке колбахта чи берет, бать зато арачинум ду карки на шагертес. Дуэль бат а шагерт чез гидес? Чага, Филипп, ес дасатуем. Ուսուցիչը Յուրինա, ապեր Յուրի Բալայանը։ Այս կարգին արևոտ օրով, այս հալալ գործի վրա անպայման պետք է տրամադրությունս փչացնեիր, հարամեիր։ Այդ է կիմանա Յուրան ու գխնեիս լավ որ կբերի։ Որ բերաններս փակ պահենք, ոչ ոք էլ չի իմ։ Աստված իմ։ Երբ են շարժվելու սրանք։ 40 րոպեից պետք է շարժվեն։ Զանգել ես, այնտեղ տեղյակ են, որ դուրս է գալի ապրանքը։ Սաղարածը։ Աղջե, Ֆիլիպ, ամբողջը, բայց դու հետարքիր մարդ ես, գիտես ինձ դուր ակալի քո այդ պունկտուալությունը ամեն դեպքում, եթե դու իմ կողքին չլինեիր, հիմա դու երևի կամ դասախոս, կամ գրող, մի խոսքով այդպես մի բան հաստատ կլինեիր, այսինքն նայում եմ քեզ ու մտքիս ծերով էլ չի անցնում, որ դու այն 20 տարի առաջվա ժուլիկն ես, գիտես մարդու տեսքը չի կարևորը, մարդ հոգով պիտի ժուլիկ չլինի։ Այո, ապեր դու հետևի աշխատանքին։ Է, ես կարող ան անար մանարա ճարեսարա։ Պահո, հետ էլ որեղավ սրա այդ վապշը խոսալ չի իլի։ Ոնց որ շատ խոսեցիր, ամ Ֆիլիպ, կարողա, արջևում հարսանիկ մարսանիկ կա։ Շատ է շտապում։ Պաստորեն, արջևում ինչ-որ մի բան կա։ Ուշա պետք արագացնենք։ Արա, օրձերության ընկերս սիրահարվելա, դե տես, ա, կավորը ես եմ լինելու, հանկարծ շահի հետևից չգնաս, Յուրիկ, Մուրիկ, բան, պագոններով կավոր չկա, կավորը ես եմ, չնայած Յուրիկի ինչ շահ, հլին փողերն էլ հաշվի, Յուրիկի փողերն էլ, շահը ես եմ։ Ապեր ես եմ սիրում ուրիշի փողերը հաշվել։ Եը, հետ են ժամանակ լավ էլ սիրում էիր հաշվել։ Տանուն մի վարկեն մտքիցս դուրս չի գալիս։ Ես աչէ ոնց հելավ գնաց։ Լավ տանու տղա, լավ։ Արի գնենք բաբի մոտ։ Վիտուս ինչ անենք, գնենք պաշկալուս ենք, տանք։ Ես ինչ անտենք մենք, ապրելս էլ արդեն չի գալիս։ Լավ Վիտուս դեպ հանգստացին է։ Եսա կգնենք բաբի մոտ, մեր քուրիկի մոտ։ Մատ կհասկանանք որը ոնց։ Լավ։ Մոտը տերկու ալու դրամը չկա։ Որտեղ ես լինի, Ֆրի։ Արդի արի այդքան տեղ ոտով գնա։ Արդես սե սեզոն կենել ուժը միանից ա, միան տալի։ Արի այ աղբերը։ Ես ոչ մեկ եմ առանց ձեզ։ Կգտնեմ ու հաստատ միասին կլինենք։ Ա,
Աստված առաջ, թող բարով խերով տեղասնի։ Ես առաջինն է, որ լավ ստացվեց, իմ ասի միլիոններ ենք աշխատելու դրսի շուկայի հաշվին։ Ա, բա ոնց, թող Յուրիկն էլ նստի իր կաբինետում ու քյաչալ է քորի։ Ներ օղապեր, արա այդ տղեն այդ արքին մարդ է, գիտես, ինքը որ գալիս դու կա կապում, ես չէ, գիտի թե ինձանից խելոքը։ Դու գալիս դու չես կապում։ Չէ, գիտեմ, որ չես սիրում, քո խատրամուր չեմ կապում։ Բայց որ Յուրիկը հետներս է լավ է լնած, քիփ-քիփ կապում ես, հա, արի ասեմ։